Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Հորիզոնի եթերում կրկին Խաչմերուկ հաղորդաշարն է եւ ես Սվետլանա Բոսնոյանը։ Այսօր մեր հաղորդման խորագիրն է մերօրյա հավատքը։ Խոսելու ենք հայոց եկեղեցու կարևորության եւ գործունեության մասին, թե մեր համայնքում, թե առհասարակ յուրաքանչյուր հայի կյանքում։ Քարե դարում անգամ մարդը Աստված է փնտրել, ի վերջո դարավոր որոնումները բերել են մեզ առ Աստված։ Եվ ահա Քրիստոսի աշակերտների, Թադևոսի եւ Բարդուղեմեոս առաքյալների մուտքը Հայաստան եւ քարոշչությունը հիմք դրեցին մի նոր ժամանակաշրջանի հայ մարդու համար։ 301 թվականին Հայաստանը դարձավ առաջին քրիստոնյա երկիրը, պետականորեն ընդունելով քրիստոնեությունը։ Այդ ժամանակաշրջանից սկսած մեր ժողովուրդն ու նրա հավատքն անբաժանելի դարձան։ Հայ առաքելական եկեղեցին եղավ հայ ժողովրդի այն միակ պատմական հանգրվանը, որ փրկեց նրա ինքնությունը, ստեղծելով ու պահպանելով հայ գիրն ու գրականությունը։ Եղավ այն բերդը, ուր հայկականությունը պատսպարվեց, զարգացավ, դարձավ մշակույթ, ծաղկելով քարերի ու մագաղաթների վրա։ Եվ որքան էլ քրիստոնեությունը հայկական եւ հայկականությունը քրիստոնեական արժեքներ են, չեն կարող բացառել մեզանում առկա ահրելի գերխնդիրները, մերօրյա հավատքի առջև ծառացած։ Ահա հենց այդ խնդիրների եւ դրանց լուծմանը ուղված հայ եկեղեցու գործունեության մասին էլ կզրուցենք այսօր մեր հյուրի հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին ինձ հետ տաղավարում է Վիգեն ավագ քահանա Վասիլյանը։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնե։ Շնորհակալություն, որ չեք մերժել մեր հրավերը։ Ինձ համար ուրախություն է ներգալալ այստեղ։ Տեր Հայր, անժխտելի այն փաստը, որ դարեր շարունակ, երբ պետականություն չենք ունեցել, ունեցել են հզոր եկեղեցի, որը նեցուկ է եղել հայապահպանության հարցում։ Հետաքրքրական է, այսօր եւս հայոց եկեղեցին իրենից ներկայացնում է այնպիսի ուժ, որ կարող է դիմակայել մարտահրավերներին։ Անշուշտ, որ այո, երբ ներկայի ժամանակաշրջանը նկատի կառնենք, ճիշտ է, որ անցյալ թարում հայաստանյաց առաքելական եկեղեցին ունեցավ դգարացումի բահեր, նկատի ունելով ցեղասպանությունը, առավել եւս սովետական գարքերու փերումը Հայաստան աշխարհի մեջ։ Բայց պետք է ասել եւ ընդունել, որ հայաստանյաց եկեղեցին շնորհիվ իր նվիրյալ հոգեվորականներուն վերագազմագերպվեցավ եւ հաջողեցավ ամրորեն ոտքի կանգնել եւ իր ծառայությունը փերել մեր ժողովրդին։ Եվ այսօր 21-րդ թարու առաջին այս քառորդին մեջ, երբ արագ ակնարկմնենք հայաստանյաց եկեղեցու կատարած աշխատանքին վրա, գտեսնենք, որ այո, հայաստանյաց եկեղեցին հզոր է եւ պատրաստ է թիմակայելու բոլոր տեսակի մարտահրավերները եւ իր մայրական հովանի ներքև առնելու մեր ժողովուրդը։ Իսկ ինչ է կարծում, ունի արդյոք եկեղեցին հենց մարտահրավերներ մեր օրերում այսօր։ Անշուշտ, մարտահրավերները միշտ եղած են եւ այսօր էլ կան եւ ստաբար վաղանալ պիտի ունենանք։ Առաջինը լուսավորչի գանթերը վառ բահել հայ ժողովրդի յանքի մեջ, մեր հավատքը ամուր բահել մեր ժողովրդի զավակներում մեջ, եւ մեր նախահայրերեն եկած մեր եկեղեցու հազարականց մշակույթը, հոգեվոր, գրոնական, ազգային, քրական, արվեստի, այս բոլորը պահպանել եւ փոխանցել աբակա սերունդին որպես սրբազան ավանդ։ Իսկ կրոնական հարթության մեջ հայ ազգի հայության խնդիրները որոնք եք տեսնում։ Բազմաթիվ են պետք է ասել, մանավանդ ըսպյուրքի դարաբայման այս ժամանակաշրջանի մեջ, դմույն, դժգույն պայմաններում մեջ հայաստանից եկեղեցին պետք է ինքզինք առավել եւս կազմակերպի եւ ինքզինք քերազանցելով իր ժողովրդի բոլոր տեսակի գարիտերում պետք է հասնի, եւ ոչ թե միայն հոգեվոր գրոնական, որովհետեւ պետք է միշտ հիշել, որ մեր եկեղեցին ազգային թիմակից ունի, ազգային եկեղեցի է եւ բարդավոր է մեր ժողովրդի զավակներուն տալ այն, ինչ որ բարդավոր է տալ հոգևոր, գրոնական, ընկերային, ազգային, փանիվ եւ կորձով, նյութական թե այլ պայմաններում մեջ եկեղեցին պատրաստ պետք է լինի իր ժողովրդին ծառայելու եւ իր ժողովուրդը կապված բահելու հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցին։ Ահա այսօր շատ է խոսվում լեզվի խնդրի մասին, ինչ կխոսեք այդ մասին։ Ճիշտ է, հաջող անցնաբես ինցալ գխոսին այդ մասին։ Բայց եկեք առակ ագնարկ մնենք մեր եկեղեցու այսպես ասված առողջական ցանկի մեջ։ Վերջին շրջանին պետք է ընդունել, որ մեր եկեղեցին գործե ավելի հասկանալի լեզվով մոդենալ մեր ժողովրդին։ Օրինակի համար, առաքելական թուղթերը, ավետարանի ընթերցումը, խոստովանանքը եւ օրվա բատկամ քարոզը, այս բոլորը աշխարհափառ լեզվով գդրվին մեր ժողովրդին։ Նաեւ հատուկ կարգադրությամբ
օրինակի համար Մոնտեբելլոյի մեջ, Սան Ֆրանցիսկոյի մեջ, Ֆրեզնոյի մեջ ամսական թրության մեկ գիրակի անկլերենով քարոզ գդրվի ժողովրդին, նաև առաջնորդ սրբազան հոր հադուկ կարգադրությամբ Ֆրեզնոյի սուրբ երրորդությունը գեղեցվո մեջ ամիսը մեկ անգամ նույնիսկ ժամերկությունները կգադարվին անկլերեն լեզվով։ Մուսկոմ են նաև, եթե երբեք խորհուրդներ դեղի ունենան եկեղեցվո մեջ, բսակ, մկրտություն կամ այլ խորհուրդներ, կփորձենք նաև հասնելու համար մեր ժողովրդի գարիկներուն անգլերեն լեզվով աղոթներ կարդալ, ավելի հասկանալի դարձնելու համար մեր ժողովրդի զավակներուն։ Եվ գավաթան, որ այս մեկը արդեն դեպի առաջ երթալմն է մեր եկեղեցվո կողմը, ավելի հասկանալի դարձնելու համար մեր ժողովրդի զավակներուն այս ամբողջ առողջությունը, սակայն գետ մագայևս, որ ապրում պետք է ունենա մեր ժողովուրդը, ըսկացում պետք է ունենա, վերացում պետք է ունենա, ամեն բան աշխարհապար ընելով, մենք մոռացությամբ պիտի մատնենք քրափար մեր ոսկեղնիկը, որ մեր հայրերեն եկած է մեզի, պետք է քուրքուրալ քրափարին վրա, և հոգևորականը պետք է այնպիսի մատուցում դա ժողովուրդին, քրափար լեզվի մեջ, որ այդ քրափարը իր ամբողջության մեջ հասկանալի դառնա մեր ժողովրդի զավակներուն կողմը։ Նաև ցանկալի կլիներ, որ ժողովուրդը նույնպես ընդառաջ քայլ աներ, մենակ աշխարհաբարին սпасելով չի, այնպես չէ։ Իհարկե, անշուշտ։ Տեր հայր, մի փոքր խոսենք հասարակությանը հուզող այնպիսի հարցերից, ինչպիսիք են, օրինակ, ազգամիջյան ամուսնությունները, օրինակ, մենք Սփյուռքում շատ ենք հանդիպում նման խնդրի, ինչ կասեք։ Ցավոք պետք է արձանագրել, որ այո, վերջին շրջանին խառն ամուսնություններ շատ դեղի ունենան, եւ այսինքն միայն Սփյուռքի մեջ չէ, թշպակտապար նույնիսկ Հայաստանի մեջ մենք կհանդիպինք, և Սփյուռքի այսպես ասված բազմերագ հանդիսացող հին քաղաքներում մեջ, օրինակ Լիբանան, Սուրիա կամ այլ դեղեր հաջող կհանդիպին խարան ամուսնություններով։ Նախ պետք է հիշել, ընդունել, որ բոլորս Աստծո սեզազներն ենք, բոլորս համահավասար մարդեր ենք Աստծո աչքին, և մեր եկեղեցին չի մերժել խարան ամուսնությունը։ Օրնություն տալիս եք։ Անշուշտ, ճիշտ է, գհորթորենք, գքաչալերենք, գթելաթրենք, գխրադենք, որ երդասարտներ հայ ընտանիք կազմեն, երկու կողմերալ, բայց եթե երբեք գա այդ ցերը օդարին հանդեպ և որոշված է ընտանիք կազմել, մենք հատուկ ընթացքում ունենք այդ ուղությամբ, այսինքն, նախ անշուշտ ոչ հայ եղող բաժինը, մասը, պիտի որ անդամ դառնա հայաստանյաց առաքելական եկեղեցվո, մգրդվի, թրոշմվի, հաղորդվի, նաև մենք հատուկ աղբյուրներ կհայթայթենք, քրքեր կդրամատրենք, որպեսզի այդ անձը ծանոթանա գին կամ դղամարդ, ծանոթանա մեր եկեղեցվո հազարականց մշակույթին, մեր լեզվին, մեր սովորություններում, մեր պարքերում, և այսինքն մեկ անգամ մեկ քայլով չէ որ կգադարենք ամուսնական բսակը, խորհուրդը, օրդնությունը, ընդհակառակը ժամանակ կարնեի, ամիսներու վրա երկարող ժամանակ, որովհետև մենք վստահելանք, որ այդ անձը իրապես ծանոթացած է հայ ժողովրդի պատմության, հայ եկեղեցու պատմության, հայոց փառքերուն, ավանդություններուն, ապա միայն կգադարենք այդ օրդնությունը, սուրբ սագի խորհուրդը։ Եվ ի վերջո շատ նաև կարևոր է, որ նման զույգերի երեխաներ արդեն քրիստոնյա լինեն, այնպես չէ։ Գիտեք, հպարտությամբ կուզեմ ասել, իմ բարակայիս մանավանդ, անցնող բոլոր դարիներուն, երբ խառն ամուսնություններ կատարած եմ, օրդնած եմ, մեծավ մասամբ գրնամ ասել 95% այդ խառն ամուսնությանց ծավակները մգրդված են հայաստանյաց առաքելական եկեղեցվո մեջ հայ ձեսով, հայ կանոնով։ Տեր հայր, գաղտնիք չէ, որ մեր օրերում շատացել են նաև ամուսնալուծությունների թիվը, և հետաքրքիր է, ի՞նչն է պատճառը, արդյոք հասարակությունը հոգևոր կյանքից ավելի անցել է նյութականին, և դրա մեջ եք դուք տեսնում պատճառը։ Այս հարցումին պատասխանելու համար ես պետք է անպայման երթամ Սուրբ Սագի խորհրդի աղոթներում։ Եթե երբեք ընտանիք կազմող զույգը, ամուսնացող զույգը լրջությամբ հետևի Սուրբ Սագի խորհրդի աղոթներում, պիտի տեսնե այդտեղ աստվածային պատկամը, Սուրբ Հոգու ներքորզությունը պիտի ըսկա, նաև պիտի ընկալե, պիտի յուրացնե այն աղոթները, որոնք կկատարվին այդ խորհրդի ընթացքին, քեղեցիկ են, միաշունչ, միախորհուրդ ըլլալ, սուրբ և ամփից ըլլալ,
անառատ գյանք ապրիլ, այս բոլորը գսվի այդ ամուսնացող զույգին եկեղեցվոր Սուրբ խորանեն։ Եվ հաճախ մենք գոչ գնենք ամուսնացող զույգերուն, որպեսի հետամուտ չլան նյութական գորընչելի արժեքներու, այլ հետապնդեն ոգեղեն արժեքներ, անգորընչելի արժեքներ, որոնցմով ավելի պիտի մարդանան, ավելի պիտի հայանան և ավելի պիտի մնան Աստծո հավատարմության մեջ։ Ցավոք, ճիշտ է, վերջին շրջանին հաճախ կարծանակրվին ամուսնալուծումներ, ու եթե երբեք նայինք, քննական ակնոցով նայինք, պիտի տեսնենք, որ երբեմն աննշան հարցեր, ջղջիմ հարցեր կան, որոնք պատճառ գլան ամուսնալուծման, բայց եթե ընտանիք կազմող զույգը ամուր է իր խոստումին վրա, իր դված այոյին գգարչի և իր կատարած ուխտը գուզե ամենքնով բահել և իր ընտանիքը թրախտի ընտանիքի վերազել Խրիմյան հայրիկի իսկ բարերով, այնադեն նկատի պիտի չառնե այդ ջղջիմ հարցերը, այլ անձնազոհությամբ, ինքնազրկանքով և ամեն տեսակի հանդուրժական ոգիով պիտի չանա այդ ընտանիքը ամուր բահել։ Օրինակի համար, կհիշեմ իմ քանայական, ծառայական կյանքես ամուսնությունը, որ կատարեցի դարիներ առաջ, և գրնամ ասել, որ մեծածախս վսակմն էր, որ կատարվեցավ, ընտամենը մի քանի ամիս հետ լսեցի, որ զույգը իր արսած են, այլևս քեզ չեմ սրել, բարս, այդքան, և ամուսնալուծված են, բայց ինչու, ընտամենը մի քանի ամիս հետ Սուրբ Վսակի կատարում են, ուր էին նշանտրեք են միջև ամուսնություն երկարող այդ ժամանակահատվածի մեջ զիրար հասկանալու և իրենց աբակագյանքը ամուր հիմերու վրա տնելու, ձրակրելու ամբողջ աբակագյանքը և այդպիսով Սուրբ ընտանիք կազմելու, և ինչու անպայման պետք է մտածել ամուսնալուծման մասին, ընդհակառակը կան բազմաթիվ կետրոններ, եկեղեցիներ կամ այլ խորհրդատուներ, որոնք հավանաբար գրնան լուծումներ գտնել անհասկացողությանց, դժվարությանց և այդ ընտանիքը բահել ամուր հիմերու վրա։ Տեր հայր, այս պահին եկեք մի փոքր ընդմիջվենք տեսանյութով, որից հետո կվերադառնանք տաղավար և կշարունակենք մեր զրույցը։ Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցին, մեր գլենդելի համայնքին մեծ գարույց մնե, գսպասենք ժողովուրդը, մեր հավատացյալ ժողովուրդը ամեն գիրագի խուր ներամբ հավաքվի, գետրոն եղած է եկեղեցին հավատքի և մեր ասկին, գուզենք ժողովուրդը միշտ ներգա լա մեր բադարակին։ Այս տարում մանավանդ ավել շատ պետք եմ Աստծու հետ մոտիկանալը և ճանաչել ավելի շատ Աստծո։ Վերջապես մեր Աստծուն ավելի մոտիկանում ենք, աշխատում ենք, որ մեր մեղքերը մեղք են կարել Աստծուն, մեզ ներողություն խնդրենք, մեզ ներողամիտը լինի, և աշխատենք լավ մեկնելնենք մեր շրջապատի համար, որ ժողովրդի հետ մեր վերաբերմունքը աշխատելով ավելի լավանա, թե նորանոր բաներ լինի, ինչպես եղբայրս ասաց, ու աղոթենք ժողովրդի համար, թե երկրագունդի համար թող խաղաղությունը լինի բոլոր աշխարհի համար։ Երիտասարդություն պիտի գա եկեղեցի, որ մեր կրոնին ծանոթվի, որ հասկանա մեր անցյալը, հայությունը, այսինք հիմանը հայություն, այսինք ինչ միտք ունի, ինչ ձևենք մենք հայ էլի, մեր լեզուն, նայած ամենի լեզուների, նայած մեր այբուբենի նման այբուբեն չկա, եթե լավ մտիկանեն, կհասկանան։ Սիրելի հեռուստադիտողներ, շարունակենք մեր զրույցը։ Տեր հայր, ինչ բնութագիր կտաք այսօրվա մերօրյա հավատացյալին, մերօրյա քրիստոնյային, որն այցելում է եկեղեցի։ Պիտի ուզեի ասել, որ մեր ժողովրդի զավակները հավատացյալներ են։ Փացադրելու, գարենալ փացադրելու համար օրինակ մտամ, կհիշեմ անցյալ տարի ավակ ուրբաթ օրը, երբ Թափորի բահուն տեսա, որ մտավորականը, քրողը եկեղեցվում մեջ էր, և նույն այդ պահում մեր ժողովրդի զավակները այնքան չերմերան հավատքով կմոտենային խաչին համբուրելու համար, իրենց ցերքերը կքսեին ըսկեսիս վրա օրհնություն առնելու, և շատերու աչքերում մեջ կտեսնեի արցունքը, որոնք իրենց հավատքի թրսևորումն է, իրենց նվիրվածության, իրենց գապվածության մեր եկեղեցվող, խնդրեցի այդ քրողեն, որ նկատի առնի այդ պատկերը, և անպայման հրապ ժողովրդին դա այդ պատկերը, այն եկեղեցիկ երևույթը, որ բարձվեցավ եկեղեցվող մեջ։ Հաճախ կհանդիպեմ այդպիսի երևույթներու, և հավատացեք, կհուսվիմ, կպշակաղվիմ մեր ժողովրդի գեցվածքեն։ Ես
գքնադեմ մեր ժողովրդի զավակները, հավատացյալ են եւ ամրորեն կապված են հայաստանյաց եկեղեցվով։ Իսկ քարոզները, մերօրյա քարոզները, որ եկեղեցում տեղի են ունենում, որքանով են համապատասխանում արդիական որոշ խնդիրների, քանի որ մարդը փորձում է կարծես եկեղեցում գտնել խաղաղություն, կտրվել մի փոքր առօրյա ամեն խնդիրներից եւ այլն, ինչով է կարողանում օգնել։ Դեսեք, մեր եկեղեցու հայրերը, երբ եկեղեցին կազմակերպած են, յուրաքանչյուր բադրակի համար ավետարանական ընթերցում մտրած են, որ կգոչվի ջաշու ավետարան։ Եվ ընդհանրապես բադրակիչ հոգևորականը իր օրվա քարոզի նյութը կամ փնապանը գուզե իսել գառնե այդ օրվա գարտացված ջաշու ավետարանը։ Սակայն մուսկոմեն նաև արդոնված է աժմեական կամ հրադապ հարցեր առնել ազգային բարունագի մեջ, մեր ժողովուրդը հուզող հարցեր առնել եւ խոսիլ այդ բոլորի մասին եւ ժողովուրդը լուսափանել նաեւ այդ կետնի վրա։ Քարոզիչ հոգեվորականը բարդավոր է մտնել ժողովուրդի հոգեվիճակի մեջ, պետք է հասկանա ժողովուրդի հոգեվիճակը եւ ըստ այն իր քարոզը դա։ Քարոզը պետք չէ այսպես ասված բարդականությունը ըրած ըլալու մդոկ դրվի, ոչ, ընդհակառակը պետք է գաբել ժողովուրդը քարոզի բախում, աստվածաբանական, վարդապետական, թավանական հարցեր, եթե երբեք պիտի խոսվի ժողովուրդին, քարոզիչ հոգևորականը բարդավոր է նախաբես պատրաստվել այդ դութին շուրջ, պետք չէ ցկել վարգյանին, թե միտքը ինչ եկավ եւ խոսի ժողովուրդին, ոչ, ընդհակառակը մեկ օր առաջ քարոզիչը պետք է պատրաստվի, պատրաստի իր քարոզի այսպես ասված աղյուսակը եւ ըստ այն իր քարոզը փոխանցի ժողովուրդին, միշտ գաբելով ժողովուրդը եկեղեցու, աստուծո եւ հավատքին։ Եւ այդ կերպ ավելի նպատակին կծառայի ամբողջ։ Անպայման, այո։ Տեր հայր, մի փոքր կխոսեք եկեղեցի եւ դպրոց կապի մասին, ինչ մակարդակի վրա են կրթական հայկական կրթօջախներում այսօր կրոնի դասընթացներ եւ այլն։ Մեծիտան Անգելիգիոս Սուրբ Աթորի ենթակա մեր բոլոր դպրոցները նախ եւ առաջ կգոչվին ազգային դպրոց, ազգային վարժարան։ Եվ հետեւաբար ազգի քուրքուրանքի առարգան են։ Եմ մեր բոլոր առաջնորդները, բոլոր թեմերու մեջ իրենց հոգածությունը, իրենց խոհանին տված են մեր բոլոր վարժարաններում։ Եվ հատուկ կերպով թասավանդողներ կնշանակվին գրոնքը թասավանդելու մեր դպրոցներին ներս, նաև անշուշտ դնորենությունը նկատի ունենա աշխարհական ուսուցիչներ, որոնք եւ գրոնք ուսուցանեն եւ փարոյական ուսուցանեն աշակերտներուն։ Այստեղ իթեպ պետք է ասեմ, որ առաջնոր սրբազան հոր եւ մեր դպրոցներու խնամակալ մարմնի գարգատությամբ արդեն հարաճացած է հանձնախումբը, որ գսպաղի գրոնքի թասանյութերու մշակման հարցով, որում մեկ անդամը նաեւ ես եմ առաջնոր սրբազանին գոմե նշանակված, եւ արդեն ունեցած են մեկի ավելի ժողովներ, եւ կչանանք պատրաստել այնպիսի թասակիրկը, որ աժմեական ըլլա, որ քրավիչ ըլլա, հրաբուրիչ ըլլա, եւ աշագերդը նաեւ քիրկը սիրե, քեղադիպ, կունավոր նկարներով, արթիական դպակրությամբ, եւ այդ օրվա կարևոր այսպես ասված գրոնքի նյութերը դալ աշագերդին։ Եվ անշուշտ եկեղեցին իր գարքին, մեր բարակային օրինակի համար, Սուրբ Կարապետ Մայր եկեղեցին իր հոգազության առարգան թարուցած է ջամպուն մուսկոմը գտնվող Ռոժև Ալեք Պիլիբոս ասկային վարժարանը։ Իթեպ կարելի է հիշել այստեղ Շիրազը, երբ կսե հայ եկեղեցին առանց հայ դպրոցին լեզուն բոկված զանգագի է նման։ Հայ եկեղեցին կպայծառանա, հայ եկեղեցին կզորանա, երբ իր գողքի հայ դպրոցը զորավոր է, որովհետև ի վերջո այդ դպրոցեն պիտի կան աբակա սպասարկունները հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու։ Այո, անժխտելի է, որ երիտասարդները հայ եկեղեցու կյանքում, ինչպես նաև հայության կյանքում շատ մեծ դերակատարում ունեն եւ նրանց առաքելությունը մեծ է հայապահպանության հարցում, եւ շատ հետաքրքիր է հայ առաքելական եկեղեցու երիտասարդների միության գործունեությունը եւ նրանց առաքելությունը, կպատմեք դրա մասին։ Առանց երիտասարդության ժողովրդի մը կոյությունը կարելի չէ երաշխավորել։ Եվ այսօր մենք բարդավոր ենք քուրքուրալ,
մեր ամբողջական հոգածությունը ցույց տալ երիտասարդներուն, որոնք աբակայի մեր կույսն են, մեր լույսն են, մեր բայկարը շարունակողները պիտի ալլան։ Եվ պետք է ընդունիլ, որ յուրաքանչյուր քաղաքտոչ արխիվի մեջ գան երիտասարդական խմբակներ, միավորներ։ Լիբանանի մեջ օրինակի համար գա Հեհոմը, համաշնորհական ուսանողներու միությունը, որ գվայել է ամբողջական հոգածությունը եւ կուրկուրանքը մեր Սուրբ Աթորին եւ անոր արժանանդիր քաղաքալին Արամ Արաչին Լեապար հայրաբերին, որ հադուկ միապամը նշանակած է որպես խորհրդական խորհրդադու այդ միության։ Եվ այսպես շարունակաբար յուրաքանչյուր թեմի մեջ գան գործեն այդ խմբակները, այդ միավորները, միությունները, որ կանալ որ երիտասարդությունը այսօր խոսի ոչ հայերեն, Ամերիկայի մեջ անկերեն կամ այլ երկրներում մեջ դարբեր լեզուներով, թա չի նշանակել, որ երիտասարդությունը խզված է իր արմատներեն կամ կապվածություն չունի մեր ավանդություններում, մեր փառքերում, մեր գեղեցիկ հանդեպ։ Այդ երիտասարդությունը ես կհավատամ, որ այսօր ներկայություն է եւ վաղ ավելի ուժեղ ներկայություն պիտի ալլա մեր իրականության մեջ, եւ մենք ամեն օր քիչ մի ավելի պետք է մեր հովանին դարձենք այդ երիտասարդությունում բար։ Արեմտյան մեր թեմի մեջ ունինք երջախումբը, լուսավորիչ երջախումբը, որ ընդհանրապես երիտասարդները կազմված է, ունինք մեր երիտասարդական խմբակները զանազան եկեղեցիներու մեջ, ունինք գիրակնորյա մեր վարժարանները, ունինք գիրակնորյա վարժարաններու վերահսկիչ մարմինը, որ ամբողջական օրեն երիտասարդները կազմված է, որ լրջորեն գեհեդեւի գիրակնորայի առաքելության եւ աշխատանքներու եւ գճանա համատրել այդ բոլորը Աստուծո փառքին եւ մեր եկեղեցու բայցարության համար։ Եվ այսպես շարունակաբար գսեմ յուրաքանչյուր ծուխի մեջ գան գործեն եւ ավելիով պիտի հզորանան եւ պիտի շարունակեն գործել մեր միավորները, մեր երիտասարդական խմբակները։ Այ շատ հետաքրքիր է, իսկ կան արդյոք այնպիսի ծրագրեր, որոնք օգնեն մարդուն ավելի ճիշտ մեկնաբանությանը ծանոթանալ Աստվածաշնչի, ավելի ճիշտ կրթություն ստանալ թեկուզ, եւ ինչ գործունեություն է ծավալում հայ եկեղեցին դրա համար։ Գիտեք, զանազան դեսագի միջոցառումներ գծրակրվին եւ գազամեգրվին բոլոր եկեղեցուն կողմէ։ Օրինակի համար այստեղ հիշեմ Լակրեսենտայի մեր ձուխի ամսական թրութիամբ գալարած թասախուսական օրերը եւ ամեն ամիս շատ շինից, շատ իմաստալից նյութովը փանախոսմը, թասախոսմը անտեսկական շուշ քիղարվեստական հայտակրով կապված եւ մեր ժողովրդի զավակներուն կփոխանցեն մնայուն արժեքներ։ Մուսկոմեն այն եկեղեցիներ կգազմագերբեն թասախոսական երեգոներ։ Գիրակնորյան ունի իր առաքելությունը, Սուրբ Կրոս Սերդողության խմբակները կշարունակեն իրենց աշխատանքները։ Նաև այստեղ հավանաբար ճիշտ տեղն է ասելու, որ մայիսի 21-ին երեքշաբթի երեգո առաջնորդարանի, ազգային առաջնորդարանի տահլիճի մենք կազմագերբած ենք հուշ երեգոմը Գիլիգիոս Սուրբ Աթորի երգու արժանավոր եւ այժմ Երջանգայի շադակ կաթողոսներու հիշարագին Զարեհ առաջին սկանչելի եւ Խորեն առաջին շինարար կաթողոսներու մասին, որոնց Զարեհ կաթողոսի բարակային վաղչանման 50-ամյակն է եւ Խորեն կաթողոսի վաղչանման 30-ամյակն է, եւ մենք այս մեկը գազմագերված ենք երիտասարդական ուժերով, անշուշ ունենալով միշտ առաջնորդ սրբազանի օրտնությունը եւ հովանին, եւ գահավանդամ որ քեղեցիկ հուշ երգում դիտելա, եւ այս հարիթով գոչ կուղեմ մեր ժողովրդին խորներան ներգաղալալու եւ հարկելու այդ զույգ երանաշնոր կաթողիկոսներու խնգաբարույր հիշատակը։ Եվ վերջում Տեր Հայր, մի փոքր խորուր ժողովրդին կամ վերջնական խոսք, որ ժողովրդին ավելի մոտ կպահի եկեղեցուն եւ Աստծուն, կարող եք ուղղել, խնդրում եմ։ Մեր ժողովուրդը գահավադամ, որ գարիկը չունի իմ գոչիս, իմ խոսքիս, ըսի քիչ առաջ կգրկնեմ, ես խորաբես համոզված եմ, որ մեր ժողովուրդը անկագնելիորեն ակուցված է իր մայրենի եկեղեցու։ Որքանալ որ երբեմն կհաջախեն ուրիշ եկեղեցիներ, գլսեմ, գտեսնեմ, գուքան եւ գբատմեն, բայց անոնք ժամանակավոր են։ Մեր ժողովրդի արմատները գարերի չէ խզել հայաստանյաց արաքելական սուրբ եկեղեցին։ Մեր եկեղեցին երաշխավորն է իրենց քոյության։ Մեր եկեղեցին իրենց հոգիի ծննդավայրն է Վահան Թեքեյանի իսկ բարերով։ Եմ մեր եկեղեցին է, որ պիտի դա այդ հոգևոր սնունդը մեր ժողովուրդին։ Եմ մեր ժողովուրդը բեկ չէ սպասե
Այսպես ասված դոնական մեծ օրերու, զադիկ, ծնունդ, վերապոխում կամ խաչվերած, այլ ամենօրյա կամ ամեն գիրագի ներկայություն պիտի դառնա միասին աղոթելու, ոչ թե միայն մեր անձին համար, այլ նաև ուրիշին համար, մեր հայրենիքին համար, Արցախի համար, Չավախքի համար, Սուրյո հայության համար, աշխարհի խաղաղության համար և մեր ժողովրդի բարույս սեպագիզգ բարերով, անգադար դենչերու իրագործման համար, արյան գանչերու իրագործման համար, և որպես մեկ ժողովուրդ, որպես մեկ եկեղեցի, որպես մեկ հայրենիք, մենք երթանք միշտ առաջ Աստծո փառք հյուսելով և մեր ժողովրդի ապագայի հաղթանակը գերտելով։ Այս միտելա իմ խոսքս, իմ հավատացյալ, իմ հայրենասեր, իմ եկեղեցասեր ժողովրդիս։ Շնորհակալություն եմ հայտնում Տեր Վիգեն մեր հրավերը չմերժելու համար եւ այդ բովանդակալի զրույցի համար։ Շնորհակալություն եւ ուրախություն իմ սեր։ Աստված օրհնեցես։ Հայկական Սփյուռքի բոլոր համայնքների վրա կարծես մշտապես սրի նման կախված է զուլման սպառնալիքը։ Հետևաբար ազգային նկարագրի պահպանումը պահանջում է համազգային ջանքերի համատեղում ընդհանուր նպատակի շուրջ։ Ինչի թիվս այլ բաների ենթադրում է նաև հայ առաքելականների, կաթողիկեների, ավետարանականների գոնե համագործակցություն կրթության և մշակույթի բնագավառներում։ Այս իմաստով ըստիս հանույն հայ ժողովրդի միասնականության գործող բոլոր եկեղեցիները պետք է առաջին պլան մղեն ոչ թե հավատքային տարբերությունները, այլ նույն ազգային ինքնագիտակցությունը, նույն պատմության ճակատագրի ժառանգորդները լինելու հրամայականը։ Այսքանով մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին, սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք հաջորդ ուրբաթ երեկոյան։ Հաջողություն։